Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի հանձնարարությամբ մեկնարկվել են Սևանա լճի ափամերձ հատվածներում կառուցվող ապօրինի շենք-շինությունների քանդման աշխատանքները և ինչպես արդեն տարածել ենք հաղորդագրությամբ, մի շարք շենքեր, շինություններ ապամոնտաժվել են, նաև հունվար ամսվա ընթացքում դրանց թիվը ավելացել է, հասնելով շուրջ 40 ապօրինի կառուցված շենք-շինությունների և կառույցների։ Այժմ էլ քանդման աշխատանքներ են իրականացվում Հայաստանի Հանրապետության նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին պատկանող առանձնատանը, որտեղ ապամոնտաժվում են 1905 բացարձակ նիշից ցածր հատվածներում կառուցված կառույցները, հիմնական կառույցները, բետոնապատ տարածքները, շենքերն ու շինությունները։